Հայաստանի հավաքականի պաշտպան Վարազդատ Հարոյանը վերջերս տեղափոխվեց իսպանական Կադիս։ Նախքան դա եվրոպական ուժեղագույն 5 առաջնություններում ունեինք ընդամենը 2 հայ ֆուտբոլիստ՝ Հենրիխ Մխիթարյան եւ Սարգիս Ադամյան։ Հենրիխը վաղուց է այդ մակարդակում, նրա ուժեղ կողմերը բոլորին են տեսանելի, իսկ Սարգսի դեպքը փոքր-ինչ այլ է։ Շատ ֆուտբոլասերներ առ այսօր ամբողջապես չեն հասկանում, ինչ յուրահատուկ հատկանիշներ ունի գերմանաբնակ Սարգիս Ադամյանը, որոնց շնորհիվ Գերմանիայի ռեգիոնալ լիգայի թիմից հասել է մինչև առաջին Բունդեսլիգա ու այնտեղ նույնպես փայլում է։ Նա հիմա 28 տարեկան է, ուժերի ծաղկման շրջանում եւ կասկած չկա, որ դեռ շարունակելու է բարձր պահել Հայաստանի պատիվը Գերմանիայի Բունդեսլիգայում, ինչպես նաեւ առանցքային ֆուտբոլիստ լինել ազգային հավաքականի համար։ Այս տեսանյութը նվիրված է Սարգիս Ադամյանին, որն օրինակելի կերպար եւ ֆուտբոլիստ է, անցել է խորտուբորտ ճանապարհ, հասնելով իր նպատակներին։ Որն է Սարգիս Ադամյան ֆուտբոլիստի ֆենոմենը, կպարզենք առաջիկա րոպեների ընթացքում։ Դեռ մի կողմ թողնենք տակտիկական կողմը։ Սարգիսն առաջին հերթին մարտիկ է, սրանք պարզապես խոսքեր չեն, բավական է ներկայացնել նրա անցած ճանապարհը։ 4.5 տարեկան էր, երբ ընտանիքը Հայաստանից տեղափոխվեց Գերմանիա։ Սարգիսն այդ օրից սկսեց կռվել եւ քրտնաջան աշխատել իր երազանքներին հասնելու համար։ Անցնելով Ռոստոկի Հանզայի տարիքային մի քանի թիմերով, հասավ գլխավոր թիմ, որը խաղում էր 3-րդ Բունդեսլիգայում։ Նա այդ ժամանակ նույնիսկ Հայաստանի ազգային հավաքական հրավիրվեց։ Հանզայի առաջին թիմում հաստատվելը անլուծելի խնդիր դարձավ Ադամյանի համար։ Եկավ մի պահ, երբ նա հասկացավ, պետք է 1 քայլ հետ կատարել, հետո 2 քայլ առաջ անելու համար։ Այդպես էլ եղավ։ Խաղաց ու փայլատակեց 4-րդ Բունդեսլիգայի Նոյշտրելից եւ Շտայնբախ ակումբներում։ Հայ ֆուտբոլիստը Շտայնբախում 47 խաղում 23 գոլ էր խփել, թեև ընդգծված կենտրոնական հարձակվող չէր։ Երկրորդ Բունդեսլիգայի Յան Ռեգենսբուրգ թիմը անմիջապես պայմանագիր ստորագրեց շնորհաշատ խաղացողի հետ։ Նա այնտեղ 2 տպավորիչ մրցաշրջան անցկացրեց։ Վերջին մրցաշրջանում խփած 16 գոլը եւ կատարած 11 արդյունավետ փոխանցումը նշանակեց, որ հասունացել է գերմանական ֆուտբոլի գլխավոր թատերաբեմ առաջին Բունդեսլիգա տեղափոխվելու ժամանակը։ Հոֆենհայմը բոլորից արագ գտնվեց։ Ադամյանը արդեն 2 տարի է այդ թիմում է, հասցրել է 12 գոլ խփել, թեև բազմաթիվ խանգարող հանգամանքներ են եղել, այդ թվում վնասվածքներ։ Սարգիսը ապացուցեց, որ անհնարին ոչինչ չկա։ 4-րդ Բունդեսլիգայում խաղացող տղան ընդամենը 2 տարի անց հայտնվեց Ալյանս Արենայում եւ 2 գոլ խփեց Մյունխենի Բավարիային, հետո էլ գրավեց Դորտմունդի Բորուսիայի դարպասը։ Երբ նոր էինք տեղափոխվել Գերմանիա, ես բոլորի նման սկսեցի դպրոց հաճախել, գերմաներեն սովորել։ Դժվարություններ շատ են եղել, բայց ինձ մի բան է օգնել։ Միշտ փորձել եմ պարզապես հաճույք ստանալ ֆուտբոլից։ Բարդությունները ինձ երբեք չեն ընկճել, ասում է Ադամյանը։ Եվ այսպես ընդգծեցինք Սարգսի ամենաուժեղ կողմը, որը հոգեբանական է։ Նա անկոտրում կամք ունի եւ միշտ մինչեւ վերջ է գնում իր նպատակներին հասնելու համար։ Ադամյանի բնավորության այդ գիծը արտահայտվում է նաեւ խաղադաշտում։ Ադամյանը իսկական ունիվերսալ է, կարող է խաղալ հարձակման բոլոր գոտիներում, թե եզրերում, թե որպես ենթահարձակվող, թե որպես կենտրոնական հարձակվող։ Սարգիսը շատ արագ խաղացող է, որը ծայրահեղ վտանգավոր է, հատկապես հակագրոհային ֆուտբոլի ժամանակ, երբ կարելի է ազատ տարածություններ օգտագործել։ Բայց ամենակարևորն այն է, որ այս ֆուտբոլիստը ճկուն միտք ունի, խաղադաշտում շատ արագ է կողմնորոշվում եւ որոշումներ կայացնում, առանց ինչի պարզապես անհնար կլիներ խաղալ Բունդեսլիգայում եւ իհարկե շատ սառնասիրտ է գոլային պահերը իրացնելու հարցում, որի ապացույցը գոլերի մեծ քանակն է, հավասարապես լավ է հարվածում թե ձախ, թե աջ ոտքերով։ Եվ այսպես Ադամյանը վարպետ է դեպի մրցակցի պաշտպանության թիկունք արագացումների հարցում։ Դրանք կատարվում են թե եզրերից, թե կենտրոնից։ Պաշտպանների համար շատ դժվար է նման խաղաոճ ունեցող հարձակվողի դեմ պայքարելը։ Ադամյանը հազվադեպ է հայտնվում խաղից դուրս վիճակում, քանի որ փոխվելու համար շատ հաճախ ընտրում է ամենահարմար պահը։
Դրվագ Քյոլն-Հոֆենհայմ խաղից Հոֆենհայմը հակապրեսինգի շնորհիվ վերադարձրեց գնդակը։ Անցավ ընդամենը 1 վայրկյան եւ Ադամյանը արդեն գրեթե վերադասավորել էր մարմինը դեպի մրցակցի պաշտպանության թիկունք բացվելու համար։ Ահա այսպես է նա կողմնորոշվում խաղադաշտում։ Թիմակցի գործողությունը նկատեց Ռուդին։ Սարգիսը փոխանցում ստանալու համար արդեն իդեալական դիրքում էր։ Արդյունքում գոլ։ Պաշտպանների համար շատ դժվար է հարձակվողների նման արագացումները կանխելը, առավել ևս, եթե նրանք այսքան արագ են արձագանքում իրավիճակներին։ Հարձակվողների այս հատկանիշը իսկական դժոխքի է վերածում պաշտպանների կյանքը։ Այս գործոնը շատ դիպուկ է նկարագրել 21-րդ դարի ուժեղագույն հարձակվողներից մեկը Ռոբին վան Պերսին։ Երբ նոր էի եկել Արսենալ, ավելի շատ սիրում էի դրիբլինգի դիմել եւ ուզում էի, որ թիմակիցներս գնդակը հենց ոտքից փոխանցեին, բայց Անրիի, Քեմբելի, Բերկամպի, Պիրեսի պես ֆուտբոլիստների հետ շփումը փոխեց ինձ։ Սոլ Քեմբելը ինձ մի օր ասաց, որ իմ խաղաոճը իսկական երազանք է իր պես պաշտպանի համար։ Նրան հարցրի, ինչու։ Քեմբելը ասաց, որովհետև դու միշտ ցանկանում ես գնդակը ոտքից ստանալ։ Ես կարող եմ պարզապես կանգնել, հանգստանալ ու վայելել խաղը։ Դու պետք է քո շարժումներով ստիպես ինձ ընտրություն կատարել, կամ հետ գնալ, կամ առաջանալ ու հետևել քեզ։ Դու պետք է արագացումներ կատարես դեպի պաշտպանության թիկունք։ Ես ընդունեցի նրա ասածը, հետո այդ առումով հասա այն մակարդակին, որ Մանչեսթեր Յունայթեդում Ալեքս Ֆերգյուսոնը կիսապաշտպաններից պահանջում էր հաճախ նկատել ինձ արագացումների ժամանակ, որովհետև դա իմ ուժեղագույն կողմերից մեկն էր դարձել։ Խաղադաշտում արագ մտածելու կարևորության օրինակ, սա դրվագ է Վերդերի դեմ հանդիպումից։ Բրեմենյան թիմի կազմում տեղի ունեցավ փոփոխություն։ Ասպարեզ մտած Կլաուդիո Պիսարոն ցույց տվեց, որ պետք է վերադասավորվել եւ անցում կատարել նոմինալ 4 պաշտպանով խաղի։ Ադամյանը դա ակնթարթորեն ֆիքսեց։ Մինչև Վերդերի պաշտպանները կկողմնորոշվեին, արագորեն դիրքավորվեց երկու կենտրոնական պաշտպանների մեջտեղում ու պատրաստ էր արագացում սկսելու, ինչն էլ նկատեց Կրամարիչը։ Արդյունքում հիանալի գոլ։ Ադամյանը կրկին վարպետորեն խուսափեց խաղից դուրս վիճակից, բայց ամենակարևորը արագ մտածեց եւ գրագետ խաղաց։ Սա դրվագ է արդեն Հայաստան-Ռումինիա մրցավեճից։ Սարգիսը արագացում սկսեց ու կրկին պատրաստ էր գնդակ ստանալ մրցակցի պաշտպանության թիկունքում, բայց Ժիրայր Շաղոյանը որոշեց փոխանցում չկատարել նրան, այլ գնդակը հասցեագրել Էդուարդ Սպերցյանին։ Իսկ ինչ արեց Ադամյանը։ Ոչ թե երկար-բարակ մտածեց կամ ուղղակի մի քանի վայրկյան մնաց խաղից դուրս վիճակում, այլ արագորեն հետ եկավ ու հիմա էլ ձեռքով փոխանցում էր պահանջում արդեն Սպերցյանից։ Փոխանցումը այդքան էլ լավը չէր, թեև Սարգիսը հաղթեց երկրորդ հարկում։ Նա այստեղ էլ ապացուցեց, որ երբեք չի կտրվում խաղից եւ միշտ պատրաստ է փոխանցումներ ստանալ թիմակիցներից։ Այո, նա ունիվերսալ է, բայց կան նաև լրացուցիչ գործոններ։ Նախ պետք է ընդգծել, որ Ադամյանը գլուխ պահող ֆուտբոլիստ չէ, նա իրեն գերազանց է զգում նաև պաշտպանվելիս, ինչը եւս պակաս կարևոր չէ մարզիչների համար։ Նա շատ ագրեսիվ է բարձր պրեսինգի ժամանակ, ել ավելի արդյունավետ է, երբ եզրերից է դիմավորում մրցակցին։ Ադամյանը տվյալ իրավիճակներում մտածելու ժամանակ ուղղակի չի տալիս ու հաջողությամբ ընդհատում է գրոհը, բայց Սարգսից հարձակման առումով առավելագույնը քաղելու համար պետք է նրան ճիշտ օգտագործել։ Ադամյանը չի կարող համարվել տիպիկ եզրային ֆուտբոլիստ կամ վինգեր։ Երբ թիմը գրոհում է, նրան անհրաժեշտ է անպայման կիսաեզր կամ կենտրոն տեղաշարժվել, նաև նշված արագացումները կատարելու համար։ Եթե ձախից խաղալիս դեռ հնարավոր է եզրից կենտրոն արագորեն տեղաշարժվել ու անակնկալի բերել մրցակցին, ապա աջից դա անելը գրեթե անհնար է նրա համար։ Իսկ դասական վինգեր լինելու համար Ադամյանը եզրային փոխանցումների բավարար որակ չունի։ Օրինակ, Հոֆենհայմում վերջին մրցաշրջանում գրանցել է ֆուտբոլիստների մեջ այդ առումով ամենացածր տոկոսը 8։ Միայն եզրով գրոհելու համար չի հերիքում նաև դրիբլինգի լավ հատկանիշը։ Ադամյանը հազվադեպ է կարճ տարածության վրա հաղթում, մեկը մեկի դեմ կամ առավել ևս մեկը երկուսի դեմ պայքարում։ Նաև այս գործոնն է պատճառը, որ այս ֆուտբոլիստը մինչև վերջերս չէր կարողանում ազգային հավաքականում ցուցադրել իր ամբողջ պոտենցիալը։ Նա հաճախ գործում էր աջից,
զրույց, կատարում պաշտպանողական մեծ աշխատանք, բայց առջևի գծում չուներ բավարար սրություն, որովհետև կենտրոն տեղաշարժվել համարյա չէր ստացվում։ Այդպիսով նրա համար եզրերից ամենանախընտրելին ձախն է գրողների ժամանակ կենտրոն տեղաշարժվելու ազատությամբ, թե նախորդ, թե այս մրցաշրջանում Հոֆենհայմում հիմնականում հենց այդպես է օգտագործվում։ Ահա թե ինչպես կարող է խայթել մրցակիցներին խաղալով ձախից։ Դրվագ Հերտայի դեմ հանդիպումից Ադամյանը տեղակայվել է ձախ եզրի լայնությամբ։ Մրցակցի աջ պաշտպանը չի կարող շատ մոտենալ նրան, պաշտպանության կոմպակտությունը չխախտելու համար։ Հոֆենհայմի երկու հարձակվողները այստեղ միտումնավոր առաջ եկան, իրենց վրա հրավիրելով Հերտայի պաշտպանների ուշադրությունը, մինչդեռ Ադամյանը ձեռքով ցույց է տալիս, որ գնդակը պետք է բարձրից հենց այդտեղ ուղարկել։ Փոխանցում ի վերջո եղավ, Ադամյանը հասավ գնդակին ու շարունակեց գրոհը։ Իրականում գրոհը կարող էր ավելի վտանգավոր լինել, եթե այնպես ստացվեր, որ Ադամյանը գնդակը ընդունելով միանգամից շարժվեր դեպի տուգանային հրապարակ, սակայն այս օրինակն էլ ցույց է տալիս, որ ձախից խաղալը Սարգսին լիովին թույլ է տալիս կատարելու այսպիսի արագացումներ։ Բայց Ադամյանը իրեն գերազանց է զգում նաև այն ժամանակ, երբ ընդգծված կենտրոնական հարձակվող է։ Էլ ավելի լավ է լինում, երբ նրա թիմը խաղում է երկու հարձակվողով։ Տեսեք ինչու։ Հոֆենհայմում նրա խաղընկերը խորվատ Անդրեյ Կրամարիչն է, բարձրակարգ ֆուտբոլիստ։ Եթե հարձակման դուետը կազմում են հենց նրանք, ապա միմյանց հրաշալի են լրացնում։ Կրամարիչը սիրում է նահանջել, կենտրոն իջնել, իր վրա հրավիրել պաշտպանների ուշադրությունը, ինչն օգնում է Ադամյանին արագացումներ կատարելու ավելի լավ տարբերակներ ունենալ։ Կրամարիչը այդ առումով բավականին մեծ ազատություն է ստանում Հոֆենհայմում։ Քիչ չեն դեպքերը, երբ Ադամյանը լինում է նոմինալ ձախ եզրային, Կրամարիչը կենտրոնական ենթահարձակվող, բայց նրանք խաղի ընթացքում սահուն կերպով փոխում են դիրքերով։ Այս օրինակը ցուցադրում է թե նրանց լավ համագործակցությունը, թե Ադամյանի մտքի արագությունը։ Կրամարիչը կրկին տեղաշարժվել է ձախ, իսկ Ադամյանն էլ կենտրոնում զբաղեցրել է նրա տեղը։ Մրցակիցը բարձր է տեղակայված, ուստի կարելի է օգտագործել առաջացած ազատ տարածությունը։ Ադամյանը ուղղահայաց ընթանում է առաջ, փոխանցման սպասելով Սեսենյոնից, բայց այստեղ ամեն ինչ այդքան պարզունակ չէ։ Իլա Բեբուն, հասկանալով, որ Սեսենյոնը գնդակը մի փոքր հետ է ուղարկելու, խորամանկեց, առաջ քայլ կատարեց, իր հետևից տանելով պաշտպանին։ Ադամյանն էլ կրկին գերազանց կողմնորոշվեց 1-2 վայրկյանի ընթացքում, փոխեց ուղղությունը, գնաց ձախ, որպեսզի հասնի գնդակին, իսկ իրեն հետապնդող պաշտպանը արդեն դուրս էր մնացել խաղից, մնացածը արդեն դիպուկության հարց էր։ Ադամյանը բավարար կրեատիվություն չունի, մշտապես որպես կենտրոնական ենթահարձակվող կամ որպես 10 համար գործելու համար, բայց մունդիալի ընտրական վերջին հանդիպումներում հետաքրքիր լուծում էր առաջարկել Խոակին Կապարոսը, երբ պետք է խաղ կառուցեր առանց Հենրիխ Մխիթարյանի։ Նա 4-4-2 սխեմայում առջևի գծի երկու հարձակվողների դերը վստահել էր Ադամյանին ու Նորբերտո Բրիասկո Բալեկյանին։ Թեև երկուսն էլ փորձում էին արագացումներ կատարել դեպի մրցակցի պաշտպանության թիկունք, հենց Սարգիսն էր առավել հաճախ գործում թիկունքից, Բալեկյանից մի փոքր ներքև, ու այդտեղ վառ ընդգծվեց Ադամյանի ևս մեկ կարևոր հատկանիշ։ Նա բարդ անհատական պայքարներում կարողանում էր գնդակ պահել խորքից փոխանցումներից հետո եւ շարունակություն տալ գրողներին։ Հետաքրքիր կլինի առաջիկայում էլ հետևել նույն սխեմայով մեր հավաքականի խաղին, երբ կհամագործակցեն Ադամյանն ու Մխիթարյանը։ Սարգիսը նույնիսկ եթե կենտրոնական հարձակվող է, սիրում է տեղաշարժերի հաշվին տարածություններ բացել թիմակիցների համար, կատարելով գուցե աննկատ, բայց շատ կարևոր աշխատանք։ Օրինակ դեռ 2017 թվականին կայացած Ղազախստան-Հայաստան հանդիպումից, որում համագործակցեցին հենց Ադամյանը եւ Մխիթարյանը։ Այստեղ մեր ընտրանին հակագրոհում է։ Ադամյանը տեսավ, որ Մխիթարյանը արագացում է կատարում դեպի մրցակցի պաշտպանության թիկունք եւ ձախ տեղաշարժվեց։ Գնդակով Մարկոսն է։ Այս պահին ամենահայ բրազիլացին փոխանցում կատարելու երկու տարբերակ ունի։ Ադամյանը խելացի գործեց։ Նա նույնպես արագացում սկսեց։ Իր վրա հրավիրեց Ղազախ աջ պաշտպանի ուշադրությունը, ինչի շնորհիվ էլ Մխիթարյանի համար առաջանալու ավելի մեծ միջանցք բացվեց։ Դրվագը գոլով ավարտվեց։ Մարկոսի փոխանցումը շքեղ էր, Հենրիխի գործողություններն էլ հիացական, բայց եթե չլիներ Ադամյանի տեղաշարժը, ամեն ինչ կարող էր այլ կերպ վերջանալ։
Երկու հանգամանք կա, որ կարելի է տեսնել գրեթե բոլոր գերմանական թիմերում՝ հակագրողների գերազանց կազմակերպում ու բարձր պրեսինգի լավ որակ։ Ադամյանը համապատասխանում է այդ չափորոշիչներին։ Հայ ֆուտբոլիստի առաջին մրցաշրջանում Հոֆենհայմի ղեկին Ալֆրեդ Շրյոդերն էր, որն այսօր Ռոնալդ Կումանի օգնականն է Բարսելոնայում։ Թիմը Բունդեսլիգայում 6-րդ տեղը զբաղեցրեց։ Այդ մասնագետի խաղային մոդելը իդեալական էր Ադամյանի համար։ Առավելապես կիրառվում էին սխեմաներ, որոնցում Ադամյանը կամ նոմինալ ձախ հարձակվող էր, կամ երկու կենտրոնական հարձակվողներից մեկը։ Թիմը խաղում էր ուղղահայաց ֆուտբոլ, ինչի շնորհիվ Սարգսի համար հաճախ առիթ էր ներկայանում կատարելու իր սիրելի արագացումները դեպի մրցակցի պաշտպանության թիկունք։ Հաճախ էր շեշտ դրվում նաև հակագրողների վրա, որտեղ էլ Ադամյանը իրեն գերազանց էր զգում։ Արդյունավետ էր ստացվում նրան հատկապես փոխարինման մտցնելը։ Այդ մրցաշրջանում 16 խաղից միայն 7-ում եղավ մեկնարկային կազմում, բայց հասցրեց 6 գոլ խփել։ Ահա մեկ օրինակ, թե ինչպես էր Հոֆենհայմի խաղային համակարգը հարմարեցված նաև Ադամյանի հատկանիշներին։ Դրվագ Լայպցիգի դեմ մրցավեճից։ Հոֆենհայմը դիրքային գրոհ է սկսում։ Լայպցիգը 6 ֆուտբոլիստով մրցակցի կիսադաշտում պատրաստ է բարձր պրեսինգի դիմել։ Նկատենք, որ հենակետային գոտին նահանջեցին Հոֆենհայմի խաղացողներ Ռուդին եւ Կրամարիչը։ Ադամյանը առայժմ չի երևում։ Գրիլիչի հիանալի փոխանցումից հետո գնդակը հասավ Կրամարիչին։ Ձախ եզրում երևաց Ադամյանը։ Ինչու է Հոֆենհայմը այսպես սկսում իր գրոհը։ Առաջին հայացքից գնդակ կորցնելու շատ մեծ ռիսկի դիմում։ Քիչ անց պարզ կդառնա։ Գնդակը ստացավ Սկովը, իսկ Ադամյանը միանգամից արագացում սկսեց դեպի մրցակցի պաշտպանության թիկունք։ Եվ այսպես, ինչ արեց Հոֆենհայմը, սեփական կիսադաշտում խաղարկելով գնդակը, Լայպցիգին ստիպեց գալ առաջ եւ բացեր առաջացրեց թե կենտրոնում, թե արդեն պաշտպանության թիկունքում։ Ադամյանն էլ միտումնավոր էր մնացել առջևում, որպեսզի գրոհի այս փուլում արդեն կատարեր իր հանրահայտ ու սիրելի արագացումը։ Դարպասապահ Գուլաչին ճիշտ կողմնորոշվեց եւ հասցրեց հեռացնել գնդակը, սակայն այս դրվագն էլ լավ ցույց տվեց, թե ինչպես էր Հոֆենհայմը խորամանկ խաղաոճի շնորհիվ փորձում լավ պայմաններ ստեղծել Ադամյանի համար, օգտագործելու իր բարձր արագությունը։ Վերջին մրցաշրջանում թիմի ղեկը ստանձնեց Սեբաստիան Հյոնեսը, որի համար սա մարզչական կարիերայի առաջին աշխատանքն էր պրոֆեսիոնալ ակումբի առաջին թիմում։ Նա մինչ այդ պատմական արդյունքի էր հասել Բավարիայի երկրորդ թիմի ղեկին, դառնալով 3-րդ Բունդեսլիգայի հաղթող։ Հյոնեսը լրիվ այլ խաղաոճ է դավանում։ Մեծ խնդիր էր նաև այն, որ Ադամյանը փետրվարից մինչև սեպտեմբեր ապաքինվում էր ծանր վնասվածքից, ու երբ վերադարձավ, թիմն արդեն նոր մարզիչ էր գլխավորում։ Հյոնեսի կողմից ամենաշատ կիրառված 3-4-1-2 ու 4-2-3-1 սխեմաներում իհարկե տեղ կգտնվեր Ադամյանի համար, բայց բանն այն էր, որ թիմը ավելի շատ կոմբինացիոն ֆուտբոլ էր խաղում, ձգտում խուսափել ուղղահայաց փոխանցումներ շատ կատարելուց, ինչն այդքան էլ հարմար չէր Սարգսի համար։ Ադամյանը ապաքինվեց եւ հիմնականում փոխարինման էր մտնում։ Կարճ ժամանակ անց սկսեց գոլեր խփել, երկու մրցավեճում դառնալով 3 գոլի հեղինակ։ Նա կրկին ապացուցեց, որ պատրաստ է մարտնչել իր տեղի համար։ Եկավ Հայաստանի հավաքական, հաղթական գոլ խփեց Վրաստանին, ու երբ թվում էր, թե շուտով կհաստատվի Հոֆենհայմի մեկնարկային կազմում, վարակվեց կորոնավիրուսով եւ կրկին մի քանի շաբաթ բացակայեց։ Վերադարձից հետո կրկին 2-3 ամիս հիմնականում փոխարինման էր մտնում, ստանալով քիչ խաղաժամանակ։ Թվում էր Հյոնեսի խաղաոճում Ադամյանի համար պարզապես տեղ չկա, առավել ևս, որ հրաշալի մրցաշրջան էին անցկացնում Կրամարիչը եւ Իլա Բեբուն, բայց Սարգիսը կրկին կարճեց իր շանսից, օգնեց նաեւ այն, որ վնասվածք ստացավ հիմնական մրցակիցներից մեկը՝ Մունազ Դաբուրը։ Ադամյանը Բունդեսլիգայի վերջին 4 խաղից 3-ը անցկացրեց մեկնարկային կազմում, դարձավ գոլի եւ գոլային փոխանցման հեղինակ։ Մրցաշրջանը ավարտեց 4 գոլով եւ 3 գոլային փոխանցումով, ինչը ամենևին էլ վատ ցուցանիշ չէ։ Հյոնեսը նման ելույթներից հետո ուղղակի չի կարող նոր մրցաշրջանի համար հույսեր չկապել Ադամյանի հետ։ Երիտասարդ մասնագետը նրան կարծես ավելի շատ ձախ եզրում է տեսնում, կրկին պայմանով, որ գրոհների ժամանակ հաճախ կենտրոն տեղաշարժվի։ Ադամյանը նույնիսկ նման ծանր մրցաշրջանում գոլային պահերի իրացման առումով
գերազանցեց հարձակման գծի իր թիմակիցներից շատերին, զիջեց միայն 25 գոլ խփած կրամարիչին, առաջ անցավ Դաբուրից, Բեբուից և Բելֆոդիլից։ Ինչ վերաբերում է Հոֆենհայմին, ապա թիմը առաջնությունն ավարտեց 11-րդ տեղում։ Իրականում թիմը վատ հանդես չեկավ, բայց որոշ խաղերում դավաճանեց պահերի իրացումը։ Պատահական չէ, որ Յոնեսի թիմը 6-րդ տեղում է ստեղծած պահերի քանակով, մինչդեռ դրանց իրացման տեսանկյունից ընդամենը 13-րդ հորիզոնականում է։ Հոֆենհայմը լավ հարձակման գիծ ունի, սակայն պաշտպանական գիծը բավարար ուժեղ չէ լուրջ նպատակների հասնելու համար։ Թիմը հաճախ է տուժում կոպիտ անհատական սխալներից։ Հոֆենհայմի ֆուտբոլիստները ռեկորդային 4 կարմիր քարտ են ստացել Բունդեսլիգայի ավարտված առաջնությունում, այնպես որ թիմը որոշ դիրքեր ամրապնդելու դեպքում կարող է պայքարել բարձր տեղերի համար։ Վերադառնանք նրան, ինչից սկսեցինք։ Սարգսի բնավորությունը նրա հաջողության գլխավոր գրավականն է։ Ծանր վնասվածք, վերադարձ և գոլեր, հետո էլ կորոնավիրուս ու կրկին անողոք պայքար տեղ վաստակելու համար։ Վերջում դրա համար պարգևատրություն, խփած գոլի տեսքով։ Ադամյանին մարզիչները շատ են արժևորում, որովհետև նա ցանկացած խաղային դրվագում մինչև վերջ է պայքարում։ Դրվագը երբեք կիսատ չի թողնում։ Դա նրա բնավորությունից է գալիս։ Պետք է արժանին մատուցել նաև Հոֆենհայմին, որը դեռ նոյեմբերին, երբ Ադամյանի համար բարդ հատված էր, նրա հետ նոր պայմանագիր ստորագրեց, այդ կերպ ցույց տալով իր վստահությունը ֆուտբոլիստի նկատմամբ։ Սարգիսը չունի ինչ-որ բացառիկ տաղանդ, այս ֆուտբոլիստի խաղը դժվար թե ապշեցնի շարքային ֆուտբոլասերին, բայց մտածողությունը ու ֆուտբոլային ինտելեկտը նրան օգնել են հասնել իր շատ ու շատ հայրենակիցների համար անհասանելի նվաճումների։ Երբեք մի հանձնվեք և հավատացեք ձեր երազանքներին։ Կհանդիպենք։